Garik Galyan'ın եւ եղբորը Արթուր Գալյանին մեղադրանք են առաջադրում ասած ես ասեմ քրեական օրենսգրքի 327 հոդվածի կետ 6 առաջին մասով դա է զորամաս կամ հատուկ պահպանող զինական այլ տարածք սահմանված կարգի խախտում մոտ գործելը բռնության գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով ազատազրկումը մինչև 5 տարի ժամկետ մինչև 5 տարի այս պահին Գարիկ Գալյանը հիվանդանոցում է գտնվում ինքնազգացողությունը վատացել է սրտի հետ կապված խնդիր ունի ստենտավորված է նոր տեղեկացանք որ այս պահին ինքնազգացողությունը բավարար է հիվանդանոցից հետո տեղափոխվելու է քնչական զիվորական քնչական գլխավոր վարչություն որտեղ շարունակեն քնչական գործողությունները եղբորը Արթուրին այս պահին գտնվում է քնչական վարչությունում քննիչի մոտ փաստաբաներ դեռևս մեղադրանք առաջադրված չէ բայց հասկացանք որ պատրաստում են նույն հոդվածով մեղադրանք առաջադրեն եւս մեկ կին է եղել այդ գործով ու մեղադրանք չի առաջադրվելու ըստ քննիչների այս պահին հորդորել ենք որպիսի այդ գործը ուղղակի ասենք ամոթ է նման գործ քննել իրավունք չունեք երեք է եղել դեպքը ստեղ ինչ որ նոր ձևավորված զորամաս կա այս տարածքում եկել են չեն իմացել որ դա զորամաս է փորձել են ներս մտնեն զորամասի հրամանատարը արգելել է դա ասում եմ քննիչի խոսքերից ինչ ձեզ փոխանցում եմ զորամասի հրամանատարը արգելել է տեղակալի հետ Գալյան Գարիկը եւ եղբայրը վեճի են բռնվել հայհոյանքներ են իբր հնչեցրել զորամասի հրամանատարի եւ տեղակալի նկատմամբ եւ նրանց դիմումի հիման վրա հարուցվել է այդ քրական գործը այս պահին ես պատգամավոր Տիգրան Աբրամյանը եւ Արմենիկ Ուրեղյանը միջտորցություն ենք ներկայացրել խափանման միջոցը փոխելու համար հիմա պետք է այդ դիմումը քննարկեն, որից հետո պետք է կատարենք վճարում եւ այդ վճարումը կատարելուց հետո որոշում կկայացնեն խափանման միջոցը կփոխեն թե չէ։ Հույս ունենք, որ քնչական մարմինը գիտակից կգտնվի եւ չի գնա այդ ծայրահեղ քայլին եւ նման անհեթեթ մեղադրանքով հերոսի ծնողին մեղադրանք չի առաջադրի։ Այսինքն գրավի դիմաց փոխվեց։ Իրանք իրավունք ունեն ծնողին հայհոյելու։ Ո՞ր ծնողները լճ։ Ոչ մեկ իրավունք չունի ծնողին հայհոյելու։ Դրա համար հիմա պետքա բոլորը, եթե դուք ներկա եք եղել, անպայման պետքա գնաք եւ քննությանը ներկայանաք։ Ոչ խար ունեք ընդենա չի կարող Չէ, չէ, դե հիմա դրա ժամանակը չթողեցենք դեպքը։ Պետքա քննությանը հիմա ներկայանալ, տալ բացատրություններ, հաղորդումներ, որպիսի իրականությունը պարզվի։ Հիմա ունենք մի իրավիճակ, տարօրինակ, իմ համար տարօրինակ իրավիճակ, երբ անհիմն մեղադրանքով ձերբակալված է հերոսացին հայր Գարիկ Գալյանը։ Անհասկանալի մի իրավիճակ։ Հիմա ունենք մի ծայրահեղ իրավիճակ, որը ասում եմ տարօրինակ է, տարօրինակ չի, չգիտեմ, անընդունելի, անհասկանալի է, անհավատալի է, որ հիմա մենք կանգնած ենք քնչականի դիմաց եւ ասում ենք, որ ձերբակալվել է ինչ որ անհիմն մեղադրանքով Գարիկ Գալյանը եւ իր եղբայր Արթուրը։ Ես չգիտեմ։ Ես ձեզ ասեցին այդ քննարկումը երբ կքննարկեն, երբ կպատասխանեն։ Հիմա միջտորցության հետ կապված հարց։ Հիմա մի քանի ժամվա մեջ պետք է քննարկեն, հեռախոսը համարը թողել ենք, որ պետք է զանգարեն եւ գանք ստեղ։ Սպասում ենք իրանց։ Հույս ունենք, որ չի հասնի հարցը դրա եւ քնչական մարմինը խափանման միջոցը չի ընտրի։ Կալանավորումը չի միջնորդի դատարան կալանքի համար եւ
կհամանափակվենք այդ փուլում ուղակի այս տհաճ անունը դնենք տհաճ միջադեպով։ Այսինքն գրավի դիմաց է անձնական երաշխավորության դիմաց, անձնական երաշխավորության դեպքում յուրաքանչյուր պատգամավոր, անձնական երաշխավորություն ներկայացնող պատգամավոր վճարում է 500 000 դրամ գումար։ Մենք հիմա սպասում ենք միջնորդության քննարկմանը, որ այդ գումարը վճարենք եւ եթե դրական լինի, Գարիգալյանը ազատ արձակվի։ Այդքանը, բայց ես ինչ ասեմ, չգիտեմ, այս իրավիճակից պետքա դուրս գանք, որ առաջ պետքա դուրս գանք, ու ամենատարնակը նա է, որ քնչական մարմինը անմիջապես մեկ օրվա ընթացքում քրական գործ է հարուցում եւ մեղադրանք է առաջադրում զինվորի զոհված հերոսի ծնողին, իսկ այդ հերոսներին զոհած զինվորասպան սրիկային, զինվորների ծնողների պահանջով որևէ մեղադրանք արդեն տարուց ավելա չեն առաջադրում։ Ու անհասկանալի է այս իրավիճակը իրավապահ համակարգի, անհասկանալի է։ Բոլորը պատասխան են տալու, չեն կարողանալու վախեցնել, շատ կներեք, բայց ես ձեզ ասեմ, դուք կորցրել եք ամենաթանկը, դուք էլ կորցնելու բան չունեք, ձեզ չեն կարա ոչ մեկ վախեցնի, ոչ մեկ, չկա այտենց մարդ, որ կարա ձեզ վախեցնի, ու չկա այտենց մարդ, ով ձեր կողքը չի կանգնելու, մենք կանգնելու ենք ձեր կողքը եւ մինչեւ վերջ պայքարելու ենք։ Ձեր դիկտատուրայի դեմ մի հատ պայքարի մեթոդ կա։